Հարակ եղավ եկեղեցում, որովհետև հայ վերջին հույսը չի աստված, հայ միակ հույսն է աստված։ Եվ պարկ աստծո, որ եկեղեցին կանգուն է, այլ մենք մեր նման է, ինչ ասես անում են մեր գրխին, բայց մենք դեռ կանգուն ենք կանք, եկեղեցին է այդպես, որտև առաքելությունը իր շատ մեծ աստվածային է։ Ուրախ եմ, որ ես տեղ եմ, ցավոք սրտի իմ ձենքը, իմ երկնքը այն էսօր, ուսամ դեռ լավ օրեր կգան, աստված առաջ և շնորհավորում եմ բոլորիդ։ Հայոց բանակի հիմնն եմ ուզում երգել, որ մեր թշնամին, իսկ իմ թշնամին թուրքն է, լսի, որ մենք ունենք լավ բանակ, ինքը հիմա մի քիչ հիվանդ է, բայց ամեն ինչ լավ լինելու է։
Փառքու պատիվ իրա լուսավոր հիշատակին։ Ու բոլոր այն տղերքին, որ հիմա այնտեղ են, մենք իրանց հայրենիք ենք մարդկ։ Տանի ավերակների և ընդեղ իմ անվան, մենակ իմ անվան եկեղիցին չգնացին չհասա, բայց մենացած բոլում եմ ես երկը, ու այնքան համախուչ էր, հիմա էլ հորձան ենք էլ իստեղից, կարող ասենց, էստեղից Սարում